ის ან მიჯაპე ეს იმ მოდი იც იმ ძერქის ბრნაც ვერცრენენ ტარელ იმა ამენა ცანერ ვიჯაგომ გდნუმემ ეს ევი მუნტანიკ ხონდრუმემ ზეზარიც ბოლორიცოთ იეკეკ მიგიჩხოემ ცუნცცა ბერინგ ჟამარაკან გდვალ კარმირ ხაჩი დონოენ უცანო ვერსა მენაკ ირანც ჰეღინაკუცუნა არჟე ზერკუმ ო ამბოღჩ Պատասխանատվությունը գտնվում է իրանց սուսերի, իրանց խղճի վրա։ Հիմա մենք պայմանավորվածությունը կձեռք բերալ, քինանք ռուս խաղապահ զորակազմի հրամանատարի մոտ, իրան կարծիքն է լսինք, որովհետև սենց շարունակվել հնարավոր չի։ Կարող է վաղը այդ նույն անցակետում իմ հոր փոխարեն լինեք նաև յուրաքանչյուրդ։ Բոլորը եկեք մս խոհեմ ցուցաբերինք քինանք տեսնանք ռուս խաղապահի ղեկավարը ինչ է ասում